Ժորժան, մենք այս պայքարի դուրս գալու հենց առաջին օրերին պայմանավորվել ենք, որ որևէ անձրև, արև, եղանակային պայմաններ չի կարող մեզ հետ պահել։ Սրանք շատ ընթացիկ, մանր դժվարություններ են, որ միասին պետք է հաղթահարենք, ու դուք այսօր ևս մեկ անգամ դա ապացուցեցիք։ Սիրելի հայրենակիցներ, այս պայքարը հայրենիքի համար է։ Մեր հայրենիքի համար շատ-շատ հերոսներ իրենց կյանքն են տվել։ Հայրենիքի պայքարում այսօր մեր շատ ընկերներ բանտարկված են։ Հետևաբար այս մանր մունր խոչընդոտները երկրորդական են և պետք է անտեսենք ու գնանք առաջ։ Պատրաստ եք, չէ՞։ Գնացինք։ Սիրելի հայրենակիցներ, մենք ապրիլի 25-ից իջել ենք փողոց այս իշխանություններին հեռացնելու նպատակով։ Իսկ սկսած մայիսի 1-ից ամենօրյա ռեժիմով մենք անհնազանդության ակցիաներ, հավաքներ, հանրահավաքներ, երթեր ենք իրականացնում, շրջափակում տարբեր պետական հիմնարկներ և շենքեր։ Մենք մայիսի 1-ից գիշերում ենք այս հրապարակում։ Սա արժանապատիվ քաղաքացիների պայքար է։ Պայքար է ընդդեմ ստի, ընդդեմ ազգային խայտառակության։ Պայքար է ընդդեմ կապիտուլացիայի և երկիրը նոր զիջումների տանելու։ Մենք խոստացել ենք ինքներս մեզ, որ գնալու ենք մինչև վերջ և այս պայքարը ավարտելու ենք հաղթանակով։ Սիրելի հայրենակիցներ, թույլ տվեք նախ որոշ գնահատումներ անեմ մեր անցած այս օրերի հետ կապված։ Ժորժան, դուք ինչ ճանաչում եք։ Դուք նաև լավ ճանաչում եք այն կուսակցությանը, որը ներկայացնում եմ ես։ Իմ համար ձյուրին չէր, լինելով 132 տարվա ավանդույթներ և կենսագրություն ունեցող կուսակցության Հայաստանի կազմակերպության ներկայացուցիչ, հայտարարել, որ մի կողմ ենք դնում կուսակցական պատկանելությունը և բոլորս համախմբվում ենք մեկ գաղափարի շուրջ։ Ի պատիվ դաշնակցության մենք դա արեցինք։ Դա արեցին նաև բոլոր քաղաքական ուժերը։ Եվ այսօր մենք այստեղ ենք համախմբված այդ գաղափարի շուրջ։ Դրանով մենք ուղերձ հղեցինք մեր ժողովրդին, հասարակության տարբեր խավերին, ներկայացուցիչներին, որ սա պայքար չէ իշխանության համար։ Սա պայքար է հանուն երկրի, երկրի իրավիճակը օրհասական է, սա ամենևին նախընտրական պայքար չէ և այդ հարցը այսօր լուծված է։ Սիրելի հայրենակիցներ, ես և իմ ընկերները պայքարի առաջին օրը հայտարարել ենք, որ գնալու ենք մինչև վերջ։ Այս պայքարի հաջողության համար դնելու ենք ամեն ինչ։ Ես պատրաստ եմ ցանկացած զոհողության։ Ես առաջին օրվանից ասել եմ, գնալու եմ շարքերի առջևից, առաջինը հարվածելու եմ, առաջին հարվածը վերցնելու եմ իմ վրա և ամեն ինչ անելու ենք այս պայքարի հաջողության համար։ Մենք անսխալական չենք, բայց այս պայքարին նվիրված ենք անմնացորդ ու ձեր հետ միասին գնալու ենք, նորից եմ կրկնում, մինչև հաղթական ավարտ։ Հարգելի հայրենակիցներ, ես ապավինում եմ ձեր միասնությանը, ձեր ուժին, մեզ ոչ մի բան չի կասեցնելու։ Նիկոլը ու Ալիևը կարծում էին, որ ժողովուրդը այլևս գործոն չէ, կարող են միմյանց հետ պայմանավորվել և ժողովրդին պարտադրել նոր զիջումներ։ Մենք ցույց տվեցինք այս օրերի ընթացքում, որ հայ ժողովուրդը ոտքի է կանգնել,
կրկին համախմբել է Տերը իր երկրին, Տերը իր հայրենիքին։ Վստահ եմ, ձեզանից յուրաքանչյուրը զգացել է այդ պահը։ Ձեզանից յուրաքանչյուրը հասկացել է իր անելիքը։ Ձեզանից յուրաքանչյուրը տեսել է վերականգնման կողքի կանգնելու ու ավելի հզոր լինելու այդ կարևոր հանգամանքը։